Հանրապետության հյուսիսարևելյան սահմանին գիշերտեղի ունեցած հարձակումը եղել է հենց այս դիրքի ուղղությամբ։ Հակառակորդը կարողացել է որոշ ժամանակ զբաղեցնել այս դիրքը, որից հետո կարճ ժամանակում մեր զինծառայողները ճշգրիտ գործողություններով կարողացել են վերականգնել առաջնագիծը, հակառակորդին դուրս շպրտել այս խրամատներից և զբաղեցնել իրենց դիտակետերը։ Մեր զինծառայողները, սպաները, Հավջան, հոգով ոնց որ եղել են այդ այս կոն։ Արյան գնով հոգով կանգնած տեղեր կին։ Լավ, մարտական, ողջի պարոն գնդապետ։ Մասնակցել եք այս մարտական բանակի, էլի։ Հա, մկրտություն սեր մարտական։ Շատ բարդ ենք։ Մարտական դիրքի անձնակազմը։ Մարտ է վարել, մարտ ընչել են մինչև վերջ, պահել են հարևան դիրքը, դիրքի մատույցները գրաված, մինչև որ գումարտակը իր ուժերով կազմակերպել է հակագրոհ և հակառակորդին կորուստներ պատճառելով հետ է շպրտել նախնական դիրքեր։ Մեր ստորաբաժանման կազմով, մարտավարություն մշակելով, հակառակորդին շրջանցելով, թևանցելով դիրքը հետ են գրավել։ Կոնկրետ ես իմ դասակի անձնակազմի հետ ներքևից հարձակվում էի։ Հակառակորդը դեռ այստեղ էր, մինչև մենք հասանք այստեղ արդեն նահանջեց հետիչով։ Մահարախ ուղեր տեսանելություն չկար, բայց վստահ ենք, որ իրանք հետ են գնում մեր առաջխաղացումից։ Զորքերը զբաղեցրել են իրենց բնագիծը, ամուր կանգնած են, ոչ մի քայլ հետ սկզբունքով և կատարում են իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Այս պահին իրավիճակը հարաբերական կայուն է, ինչի համար հարաբերական, որովհետև հակառակորդին, ինչպես ևս մեկ անգամ տեսանք, հնարավոր չէ վստահել